Վաղշյան ծնվել է Արմավիր քաղաքում։ Խորհրդային տարիներին զինծառայությունն անցել է հեռավոր Արևելքում, ապա վերադարձել ու ընդունվել է համալսարանի պատմության ֆակուլտետը։ 1989 թվականին ընդունվում է ասպիրանտուրա։ Լինելով Հայաստանում Օսմաններենի եզակի մասնագետներից մեկը, պաշտպանության էր պատրաստում Արևմտյան Հայաստանի վարչական բաժանում ներատենախոսությունը։ Հայոց պատմության ոչ միայն սառն ուսումնասիրող էր, այլև սեր արթնացնող ուսուցիչ։ Հայաստանում Հայաստանի սահմանամերձ գյուղերում մի քանի մարտերի մասնակցելուց հետո Բախշյանը մեկնում է Արցախ Բերդաձորի ենթաշրջան։ Զոհվում է Հասանաբադ գյուղի ինքնապաշտպանության ժամանակ 1991-ին, երբ հայկական հետախուզական խումբը, տեսնելով ադրբեջանական հարձակումը, ընդունում է մարտը հայկական գյուղի բնակչությանը փրկելու համար։ Վարդան Բախշյանը 26 տարեկան էր։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյուն։